Գրիգրեր, ինչ ուրախ ենք, որ բեբուկ թատրոն ավտոբուսը այցելել է ձեզ. Այո, եւ դուք ունեք հնարավորություն դիտելու մեր բոլոր ներկայացումները Երևանի բոլոր տարածքներում։ Շարժական թատրոնից թատրոն ավտոբուս։ Բեբուկը փոքրիկ արվեստասերին է ներկայանում նոր ձևաչափով։ Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ թատրոնն արդեն անիվների վրա շրջում է մայրաքաղաքի վարչական շրջաններով ու անվճար ելույթներ ունենում, ներկայացնելով հայտնի հեքիաթների բեմադրությունները։ Թատրոնն ավտոբուսի ծրագիրը արդեն մեր հանդիսատեսը վաղուց գիտեր, որ կար մեր մոտակա պլաններում եւ արել ենք ՀԲՄ-ի Artbox ինկուբատոր ծրագրի շրջանակներում, այնտեղ մասնակցեցինք դասընթացների եւ վերջում դրամաշնորի շնորհիվ կարողացանք ձեռք բերել մեր հրաշալի ավտոբուսը, որով Գարնանը արդեն կսկսենք մեր ճամփորդությունը դեպի Հայաստանի մարզեր։ Տիկնիկային ինտերակտիվ ներկայացումների շնորհիվ երեխաները մեկ քայլ ավելի են մոտենում թատերական արվեստին, ծանոթանում եւ շփվում հեքիաթների հերոսների հետ։ Մենք փորձում ենք ներկայացումներով իհարկե ամենակարևորը բարություն փոխանցել փոքրիկներին, վերջում սովորում ենք միասին լավ բաներ եւ հարցնում ենք երեխաների կարծիքը, նրանք միշտ հայտնում են իրենց կարծիքը լավ եւ վատ չի լինում, բայց իրենց նշումները միշտ անում են։ Հեքիաթի սկիզբը միշտ ազդարարում է Բեբուկ բուն, որն էլ երեխաների համար հավաքում է հեքիաթները, իսկ դերասանները դրանք նորովի ներկայացնում են, մասնակից դարձնելով նաև փոքրիկներին։ Եվ որ ամենակարևորն է, երեխաները ինտեգրվում են հենց ներկայացմանը, ներկայացման ընթացքում դառնում են ներկայացման մի փոքրիկ մասնիկ ինտերակտիվ բնույթի մեջ, ու այդ ամինչը ոչ միայն իրենց համար է ուրախալի ու երջանիկ, այլ նաև մեզ է շատ ուրախացնում։ Թատրոն ավտոբուս հիմնելու գաղափարը երիտասարդների մոտ առաջացել էր դեռ 2018 թվականին, երբ թատերականի ուսանողներ էին, իսկ այսօր արդեն նպատակը կյանքի են կոչել։ Առաջիկայում տոն կպարգևեն նաև մարզաբնակ փոքրիկներին։ Էլեն Սարգսյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։